էլ ավելի կատարելագործվել եմ, էլ ավելի նորանոր բաներ եմ սովորել այս ծրագրի շրջանակներում Հարությունյան Սպեկտրիում։ Կցանկանա, որ ծրագիրը լինի շարունակական, քանի որ շատ կարևոր է արցախահայերի համար, որոնք տեղափոխվել են այստեղ եւ կարողանան այս ծրագրի շնորհիվ գտնել աշխատանք։ Նախկինում աշխատում էի դպրոցի բուֆետում, հիմա այլ ուզում եմ գործս շարունակել Հայաստանում։ Ինձ շատ դուր է գալիս դրոժի հետ աշխատելը։ Ուզում եմ ես Հարությունյանս բեյքրիում ավելի կատարելագործվեցի դրոժի հետ աշխատելով, հացաբուլկեր եմ թխելով։ Արցախից տեղահանումից հետո փորձում էի աշխատանք գտնել, բայց միևնույն ժամանակ մտածում էի, որ պիտի հլը վերապատրաստվեմ հետո, ու լսեցի այս ծրագրի մասին, որոշեցի ես էլ դիմել։ Շատ սիրում եմ վարձահարդարությունը, ծրագիրը ավարտելուց հետո ստացել եմ առաջարկ նույն սրահում աշխատելու համար։ Ավարտելով 3 ամսյա դասընթացները, ես Լուսինկա ուսումնական կենտրոնից աշխատանքի առաջարկ ստացա որպես խոհարար դասավանդող։ Ես իմ աշակերտներին կփոխանցեմ իմ խոհարարական բոլոր գիտելիքները։ Շնորհակալ եմ Լուսինկա ուսումնական կենտրոնից եւ ծրագրի կազմակերպիչներից, որ նման ծրագրերով օգնում են Արցախից տեղահանված մարդկանց։ Հիմա պրակտիկա եմ անցնում 3 ամսյա Armenia TV-ում, սովորում ենք լրագրություն, հաղորդավարություն եւ մի շարք այլ հմտություններ լրագրության ոլորտում։ Նման ծրագրերը շատ մեծ հնարավորություն են արցախահայության համար նախ մի քիչ կազդուրվելու, հետո նաեւ այստեղ ադապտացվելու համար, որպեսզի կարողանան նոր մասնագիտություն ձեռք բերեն եւ միջավայրում կարողանան ադապտացվեն։ Ուրախ եմ, որ ԵՌԱՄՍԵԱ ծրագրի պրակտիկայի մի մասն եմ կազմում, որ անցկացնում ենք ժամը լրատվականում, շփվում ենք ոլորտի լավագույն մասնագետների հետ եւ լրագրողների եւ հաղորդավարների, եւ նրանցից յուրաքանչյուրից փորձում ենք քաղել գիտելիքներ։ Ծրագիրը մեծ նշանակություն ունի մեր կյանքում, քանի որ ոլորտում հետագայում աշխատանք գտնելու համար սա մեծ փորձ է։ Պետք է ասեմ, որ ես այսօր շատ ուրախ եմ, որ կարողացա ինձ համար նոր մասնագիտություն ձեռք բերեցի, նորանոր բացահայտումներ կատարեցի եւ կարող եմ ասել, որ պատրաստ եմ Երևանյան աշխատաշուկայում իմ տեղը գտնել եւ մարդկանց օգտակար լինել։